Շուրջ 26 տարի դադարից հետո Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի եւ բալետի ազգային ակադեմիական թատրոնի բեմում Վերդիի «Տրուբադուր» օպերան է։ 1988 թվականին շատ սուղ միջոցներով այն բեմադրում է արվեստի վաստակավոր գործիչ Նորայր Սարգսյանը։ Երևանյան «Տրուբադուրը» մեծ արձագանք է ունենում։ Ներկայացման գլխավոր դերերով հանդես են գալիս Ելենա Օբրաստցովան, Գեղամ Գրիգորյանը, Գոհար Գալաչյանը, Խուրան Դարպինյանը, Կոնստանտին Սիմոնյանը եւ ուրիշներ։ Փայլուն կոլեկտիվի շնորհիվ, փայլուն երկիչների շնորհիվ եւ դիրիժորի շնորհիվ կարողացանք այն վերականգնել եւ բերել մի այլ որակի, մի այլ հարթության մեջ, մի այլ նոր տեսք եւ շունչ տալ այդ ներկայացմանը։ Թվականին Վերդիի այս օպերան թատրոնում վերականգնում է ռեժիսորի դուստրը Մարինա Սարգսյանը։ Հագուստները եւ դեկորները վերականգնելու անհրաժեշտության պատճառով 3-4 տարի առաջ թատրոնի խաղացանկից դուրս մնաց «Տրուբադուրը» եւ հիմա թատրոնի լուսաձայնային էֆեկտների ներքո այն նորովի է ներկայանում։ Ռեժիսորի խոսքով ներկայացումը մեծ պատասխանատվության զգացումով է վերականգնել։ Այն լուսային տեխնիկան, որը հիմա կա ազգային օպերային թատրոնում, դա բավականին բարձր որակի եւ միջազգային ստանդարտներին համապատասխան լուսային ամբողջ էֆեկտներն են, որը իսկապես օգնում է ոչ միայն այս ներկայացման, ընդհանրապես բոլոր ներկայացումներին մեր թատրոնի։ Նույն դերերքով հանդես են գալիս 3-4 երգիչ։ Սա փաստում է, որ թատրոնում հարուստ ներուժ կա, ասում է ռեժիսոր Մարինա Սարգսյանը։ Մայիսի 29-ի ներկայացման գլխավոր դերակատարներն էին Արնոլդ Քոչարյանը, Մարինե Դեյնյանը, Հովանես Նազարյանը, Պողոս Բեյազբեկյանը։ Հրաշալի երաժշտությունը այնպես է, որ անկախ քեզանից ես երգում եւ ոչ մի ճիկ գործադրել առանձնապես անհրաժեշտ չի այդ դերերքը կատարելու համար։ Դիրիժոր Հարություն Արզումանյանին ուրախացնում է Երևանյան ներկայացման դասական մոտեցումները, ժամանակաշրջանի եւ կերպարների ճշգրիտ վերստեղծումը։ Այն յուրովի քննություն է համարում օպերային ամեն մի երգչի համար։ Բոլոր ձայները ընդգրկված են եւ բոլորի համար տրված այս գլխավորներին ահավոր բարթագույն բարձը։ Եվ սա, այսինքն, միանշանակ նպատակային է արած, որ ցանկացած մեկը չի երգի։ Սիրայի Երանգյունի ընտանեկան բարդ եւ խճճված հարաբերություններ ողբերգական ավարտ։ Աշխարհի օպերայի բոլոր թատրոնների հիմնական խաղացանկում է «Տրուբադուրը»։ Վերդիի մյուս օպերաների հետ այսուհետ այն դիտելու հնարավորություն կունենա նաեւ հայ հանդիսատեսը։ Լուսինե Բալյան, Արթուր Մանուչարյան, Ձայնագիր։